Ողջունում եմ սիրելիներս, այսօր պատրաստում եմ կոլոլակով ապուր։ Վերցրել եմ 300 գրամ աղացած տավարի միսը, ավելացնում եմ քերիչով անցկացրած գլուխ սոխ, խառը չորացրած կանաչի, 1-ից 1.5 ճաշի գդալ բրինձ, աղ, սև և կարմիր պղպեղներ ըստ ճաշակի, մեկ հատ հաւկիթ։ Լավ խառնում եմ և դնում եմ մի կողմ։ Այնուհետև պատրաստում եմ սոխառածը։ Սոխի վրա ավելացնում եմ քերիչով անցկացրած գազարը։ Եթե պղպեղ ունեք, պղպեղ նույնպես ավելացրեք սոխառածի վրա, այս պահին ես չունեի։ Այնուհետև ջուրը եռալուց հետո ավելացնում եմ կոլոլակները։ Մսագնդիկներ եմ անում և ավելացնում ջրին։ Գնդիկները ջրի երես բարձրանալուց հետո ավելացնում եմ նախապես կտրատած կարտոֆիլը և կարտոֆիլից հետո սոխառածը։ Մի փոքր աղ եմ անում և կտրատած լոլիկ եմ ավելացնում։ Կարտոֆիլը մի փոքր փափկելուց հետո ավելացնում եմ բրինձ, թողնում եմ եփվի և վերջում ավելացնում եմ համեմ։ Փորձեք, շատ համեղ է ստացվում, բարի ախորժակ։